Երբ ազատվել եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի պաշտոնից, ընդամենը ամիսներ անց, արդեն նշված անձը, Արարատի նախկին մարզպետը, պարբերաբար առաջինը հայտնվեց նամակի տեսքով, որ քո պատճառով ես շատ վնասներ եմ կրել, դու ես ինձ աշխատանքից ազատել, դու ես այն ժամանակ խնդրել նախագահին, որ ինձ ազատի։ Այդպես թիվ կոնկրետ այդ ժամանակ նշած չի եղել, ուղղակի որ մեծ գումարներ ա, դու հաշվարկի իմ բոլոր պրոբլեմների պատճառը դու ես եղել եւ այլն։ Ես իհարկե դրան նորմալ չվերաբերվեցի, նայեցի նամակը, պատրեցի այն, հետո դա շարունակվեց 1 տարի հետո մեկ հատ էլ նամակ։ Հետո եւս անցավ 2 տարի, ինչ որ մարդ ա ուղարկում մեկին, բայց փողերը թոշուտ տա, բայց ես եթե չէ, իրան վարկաբեկելու եմ, մտնելու եմ Սերժ Սարգսյանի մոտ, իրան պետք է ազատել տան աշխատանքից, ես այդ ժամանակ նախագահի խորհրդական էի աշխատում։ Մեն փաստարկի ինչի մասին որ ինքը նշում է, ընդհանրապես իմ հետ առնչություն չի կարող ունենալ եւ դուրս է ամեն տեսակի մարդկային տրամաբանությունից։ Էլ չեմ խոսում օրենքի տեսանկյունից, դա անհեթեթություն է ընդամենը, իր բոլոր խնդիրները տարիներ շարունակ նա կապել է իմ հետ։ Ինքը կենտրոնի կադաստրի պետ լինելուց հետո հայտնվեց մարզպետի պաշտոնում եւ հասկացավ մի կարեւոր բան, որ ինքը սխալ է թույլ տվել։ Մարզպետի պաշտոնը կադաստրի պետի պաշտոն չի եւ այն բոլոր գայթակղությունները չի պարունակում, ինչ որ կադաստրում երբևիցե եղել է կամ կա, չգիտեմ։ Եթե ֆինանսական դուժի ես նրան ենթարկեմ, միանգամից կուղվի դա բարեգործական ինչ որ ֆոնդի, դուք կտեսնեք ուր գնաց։ Նու առաջարկում են ինձ, որ ֆինանսական թող դուժ գրի։ Բայց ես մտածում եմ, եթե ֆինանսական գնահատեմ, ես կգնահատեմ ընդամենը 1 լումա, որտեղ իր զրպարտանքները իմ համար 1 լումայից ավել արժեք չեն կարող ունենալ, եւ ես գնահատում եմ 1 լումա։ Եվ պարտադրի դատարանը, որպիսի նա ներողություն խնդրի մասսայական եւ հերքի այն բոլոր սուտ տեղեկությունները, որ տարածում է իմ մասին։ Ես օրինական կարգով դիմել եմ օրինապահ մարմիններին, թող քննություն կատարեն, մեղավորները պատժվեն։ Նա չի մտածում, որ հանկարծ ես սկսեմ այդ մասին խոսել իր հետ կապված, կադաստրից սկսած, մարզպետի գործնեության հետ կապված, չգիտեմ, չեխիաներով ու մնացածով։ Եթե ես հիմա սկսեմ այդ մասին խոսել, անձս չեմ ուզում վիրավորեմ, հայտնվեմ իրեն հավասար վիճակում, որ ազգային ժողովից թողելու եմ դուրս գամ, դա միանշանակ ես չեմ մնալու, ինձ այդ մանդատը պետք չի։ Հիմա տեսնեմ սեպտեմբերին թող իրադարձությունները զարգանա, կտեսնեմ պահանջի ինչա падգամավորներից, ըստ այնեմ կորոշեմ։ Ես ամեն դեպքում չեմ պատրաստվում նոր իշխանությունների հետ իշխոր պատմություն ստեղծեմ, պետք է անպայման օգնենք, տրամադրենք, որպեսզի նոր իշխանությունները վերջնական կայանան, որտեվ Աստված մի արասեն նրանց մոտ որևիցե խնդիրը մեր ազգի վրա բազմապատկած հազար բաթ ազդեցություն կունենան։ Նոր իշխանությունները փառք Աստծո այս ամեն ինչին լավ ծանոթ են, իրանք այս ամեն ինչի կիզակետում ժամանակին եղել են, մարտի 1-ի գործից ինձանից ոչ պակաս ինֆորմացիա են տիրապետում, թույլ տվեք մարտիկ աշխատում են ի պատիվ մեր ազգի, կարծում եմ մարտու 1-ը պիտի բացահայտվի, եւ դուք կտեսնեք ովքեր են ուղակի թե անուղակի մարտի 1-ի կազմակերպիչ կամ մասնակից եւ այլ եւ այլ։ Այս ամեն ինչը դուք ինքներդ կտեսեք։ Մարտի 1-ին ես եղել եմ մարզպետ, ընդհանրապես չեմ մասնակցել դեպքերին, եղել եմ մարզում։ Ոստիկանապետ աշխատած ժամանակել իմ մոտ որպես այդպեսին մարտի 1-ի գործ չի եղել, ես ընդհանրապես դրանով չեմ աշխատել։ Ինձ մենակ եթե անձնարարականներ են եղել ոստիկանների հետ կապված, կանչեք, ստուգեք, ուղարկեք քննության, ես զբաղվել եմ այնքանով, որքանով ինձանից խնդրել են իմ համակարգը ներկայացնել։ Բայց հույսով եմ մարտի 1-ը կբացահայտվի, ամեն ինչի մասին դուք կիմանաք, մեղավորները, անմեղները ձեզ հայտնի կդառնան։ Իսկ երկրորդ նախագահի քննությունը տեղին է, կարծում եք։ Իմ կարծիքն է, կարծիքն է ուզում իմանալ։ Դե ես դա չէի ուզենա այդ մասին խոսել, բայց կարծում եմ երկրորդ նախագահական կապ չունի դրա հետ։